Չեսիրը լի հետևորդներ, ելակեց Թալի շրջանակներում մենք այս պահին գտնվում ենք Վիվալդի հոլում, որտեղ տեղի ունենում Քուիսի բրենդի փակ ցուցադրությունը։ Ներկայացված է 3 հավաքածու ներառյալ սպորտայինը, որոնք այսօր ցուցադրությանը ներկայացնելու են Հայաստանում և Ռուսաստանում հայտի բլոգերներ և սպորտսմեններ։ Բարեկամս նորաձևության հայկական աշխարհը, որը կոչվում է Քուիսի Ֆեշըն։ Իմ երկրորդ ցուցադրությունն է Քուիսի բրենդի, սպասում եմ տեսնեմ մի տարվա ընթացքում ինչ նորամուծություններ են եղել։ Ընդհանուր առմամբ շատ լավ է, որ մենք ոչ թե ուղակի հետևում ենք կրկնօրինակում ենք տրենդերը, այլ փորձում ենք ստեղծել դրանք։ Դրա համար կարծում եմ այսօր մեզ կզարմացնեն։ Առհասարակ ես Քուիսին համարում եմ մեր ֆեշըն աշխարհում, հայկական ֆեշըն աշխարհում ռիվոլյուցիոներ, որտեղ այն մշակույթը, որը որ ինքը բերեց, հաստատ կարող եմ ասել, որ դա ոչ մեծամտություն է, ոչ էլ գովում եմ իմ ընկերնա, այդ բոլորը գիտեն։ Այն ֆեշըն, այսինքն բազմաժանրությունը եւ այն մասշտաբները, որոնք որ ինքը բերեց, իրապես ոչ ոք մինչ այդ չեր անում։ Սա պետքա փաստենք։ Ինձ շատ է դուր գալիս Քուիսի նորաձևության տան հագուստներում, ամենաշատը այն, որ քեզ հանգիստ է թողնում, ինչ-որ բաներ չի պարտադրում, դու քեզ կարող ես այդ հագուստի մեջ շատ խաղաղ զգալ ու հանգիստ զգալ։ Քուիսի ամենաառաջին առանձնատկությունը կարծում եմ հենց Քրիստինեն է գրիգորյան, ով այս ամիջի հիմքում կանգնած է ու տարիներ շարունակ, արդեն 12 տարի Երևանում, Հայաստանում ներկայացնում է իր նոր հավաքածուները, ով ուղղակի ֆանտաստիկ լավ մարդ է, ու ես շատ ուրախ եմ, որ ճանաչում եմ Քրիստինեին, ու շատ շնորհակալ եմ նրան, ինչ որ ինքը անում է հայրենիքում, ամեն դեպքում այստեղ հայրենիքից երկար տարիներ հեռու ապրելով, միևնույն նա այդ մարդու ուղեղը, հոգին, սիրտը միշտ Հայաստանի ու հայրենիքի մասին է, ու ես շատ ուրախ եմ, որ այսօր ես ամենիցի մի մասնիկն եմ։ Շատ հետաքրքիր է ստացվում Քուիսի մոտ հենց սպորտային հագուստը, եւ եթե գիծ այդ ճյուղը զարգանա եւ մենք ունենանք հայկական սպորտային հագուստի մեր սեփական բրենդը, դա կլինի հիանալի։ Наше началось с того, что она, как оказалось, очень много смотрела мои ролики, вот, очень искренне любит, как я понял, и вот как-то вот нашли вот общую такую симпатию, и просто и мне понравилось то, что она делает, и ей нравится то, что я делаю, и по одежде все максимально отличается то, что представлено в Армении, например, да, какими-то индивидуальными дизайнерами, если вот так взять и сравнить, то, конечно же, отличается и по качеству, и по стилистике, вообще все прям круто, мне нравится. Прям она большая молодец, старается, очень, очень круто все получается. Тем более организация и этого всего тоже показатель качества даже ткани, что вы понимали. Поэтому да, такое. Քրիստինան հրավիրել էր նախորդ ֆեշըն շոուին, որ առաջին անգամ եկա, տեսա, որ գրագիտություն կա այս ամենի մեջ, այս ամբողջության մեջ ու շատ էի ուզում մասնակցել, ճիշտն ասած, եւ պատահական Քրիստինայի կողմից նաեւ արդեն որ մասնակցելու հրավեր ստացա։
տարբերվում է շատերից Քրիստինան իր գրագիտությամբ եւ որ ատելյե չի էլի ճիշտ է առաջին անգամն է իմ մոտ այս ֆորմատով հանդես գալը բայց կաշխատեմ շատ չհուզվել կարող է բարձունքներ այնց էլ սպասում չգիտեմ այս ֆորմատում առաջին անգամ եմ իրականում որ ասեմ լարվում եմ չէ բայց միևնույն ժամանակ կա պատասխանատվություն քանի որ լիքը հյուրեր ունենք մեկը մեկից սիրուն լավ պատասխանատվությունը մեծ է բայց վստահ եմ հանգիստ կհաղթարեմ լավագույններից մեկը, քանի որ մենք հայերս շատ քիչ ենք եւ ծրված ենք տարբեր երկրներում, իսկ հիմա մենք պետք է բոլորս բարձրաձայնենք մեր տաղանդով, մեր ինտելեկտով, որ մենք հայ ենք եւ ինչ որ անում ենք, մենք անում ենք հանուն մեր հայրենիքի եւ հայ լինելու համար։ 12 տարի է գործունեություն ենք ծավալում Հայաստանում, շատ ուրախ եմ։ Տարի առ տարի փորձում ենք աճենք, զարգանանք եւ կատարելագործվենք։ Մենք առանձնանում ենք նրանով, որտեղ մենք անկեղծ ենք եւ հավատարիմ ենք մեր հաճախորդին։ Միշտ փորձում ենք ստանդարտներից դուրս լինենք եւ իշտորիվ այդ կրեատիվ մտքերի իրագործում ենք հետաքրքիր միջոցառումներ եւ այդ թվում այսօր մենք ունեցանք համագործակցություն հետաքրքիր բլոգերների հետ։ Շնորհակալություն մեր գործընկերին, որովհետեւ եթե չլինեին իրենք, երևի այս գեղեցիկ երեկոն չէր լինի։ Հայոյի ֆանտաստիկ լավ մարդ ու դիզայներ Քրիստինե Գրիգորյան, ներս արեք։